Tanca numen ca să acțeu mel boroki zaine bațasnel caravaluțeană, ofcher pastați tapalelen, am avalaki de paicară, e aha, e scortaneșacam posternele, scortaneșumen, am ematuțan garcov haiastani, e vălastani pe tuțunneri, varați ca ca camuțan arțin cum men că este unen coronavirus e te bancov hazar haulit, avel zohel, coron, amen mec, scortaneșumen, mec, sev. Ժապավեն եւ ահա Վրաստանի վիճակը որտեղ կա ընդամենը 19 մահացած անձ։ Եվ այս ամենի պատասխանատուն ահա այս երկու անձնավորություններն են, ովքեր իրենց անլուրջ տեսակով եւ անլուրջ վերաբերմունքով համավարակի նկատմամբ մեր պետությունը դարձրեցին ահա այսպիսի սևով պատված եւ սկվոր պետություն փաստացի, որովհետեւ 4 ամիսների ընթացքում այստեղ նստած ապաշնորների պատճառով 1000-1100 մոտավորապես եւ ավելի ընտանիքների լույս մարեց։ Եվ մարեց այդ լույսը այստեղ նստած գտնվում ապաշնորների արդյունքում։ Մարեց, որովհետեւ երբ այս անձնավորությունը, ես նույնիսկ անունը չեմ ցանկանում տալ, կորոնավիրուսին համարում էր շուն, Վրաստանում պայքարում էին կորոնավիրուսի դեմ։ Վրաստանում ընդունում եւ կազմակերպում էին միջոցառումներ, որով որ կանխարգելում էին համավարակը, իսկ այստեղ անում էին իրենց քաղաքական շահախնդրությանը հարիր ակցիաներ, կազմակերպում էին հանրաքվեի համար հանդիպումներ եւ հազարավոր մարդիկ։ Համեմատության կարգով կրկին ուզում եմ ասել, ինչու ենք վերցրել Վրաստանը։ Մենք այսօր մեր տարածաշրջանում վատագույն վիճակում ենք, սակայն մեր հայի ինքնասիրությունը մեզ թույլ չի տալիս մեզ համեմատել թշնամի պետությունների հետ, այն դեպքում, որ նրանց մոտ վիճակը շատ ավելի լավ է կրկին։ Վրաստանում ծրագիր մշակվեց և բոլոր քաղաքացիների համար կոմունալ վճարումներ իրականացվեցին։ Վրաստանում կատարվեց ամեն մահացածի համար մոտավորապես $6,500 չափով վճարում և փոխհատուցում, իսկ այստեղ 0 պատասխանատվություն։ Եվ դուք պատկերացնում եք ինչ է կատարվում։ Ցանկացած պարագայում, երբ Վրաստանը ունի շատ ավելի լայն բաց սահմաններ եւ բաց շրջանակներ, այն դեպքում, երբ մենք ունենք ընդամենը 3 անցակետ, չկարողացանք այդ 3 անցակետը նորմալ կարգավորել, որպեսզի չունենանք այս իրավիճակը։ Եվ այս իրավիճակը շարունակվելու է այնքան ժամանակ, ինչքան այս ապաշնորները զբաղեցնելու են այդ աթոռները այստեղ նստած։ Այս մարդիկ անընդհատ փորձեցին գտնել և ընտրել մեղավորներ, սկզբում դե էջմիածնեցի ինչ-որ պիկին էր, որը կարծես եկել էր իր երեխայի ընդամենը նշանդրեքին և նա կարգվեց մեղավոր և ողջ հարձակումները այդ կնոջ վրա իրականացվեցին, այն դեպքում, որ մեղավորներ փնտրել պետք չէր։ Հետո մեղավոր կարգվեց մեր ժողովուրդը, այն ժողովուրդը, որին այս ապաշնորները պետք է ծմահ կյանս շնորհակալ լինեն իրենց այստեղ հայտնվելու համար, այդ ժողովրդին մեղավոր կարգեցին և ասում են, որ ժողովուրդը անկազմակերպ է։ Ես ուզում եմ ասել, որ մեր հայ ազգի նման կազմակերպված ազգ համենայն դեպս տարածաշրջանում գոյություն չունի և դա պատմության մեջ բազմիցս ապացուցվել է։ Մենք ունեցել ենք արհավիրքներ, մենք ունեցել ենք երկրաշարժ և մեր ժողովուրդը իր կազմակերպվածությունը ցույց է տվել, մենք ունեցել ենք պատերազմ և մեր ժողովուրդը իր կազմակերպվածությունը ցույց է տվել, մենք ունեցել ենք ապրիլյան պատերազմ և մեր ժողովուրդը իր կազմակերպվածությունը ցույց է տվել, և ցանկացած կազմակերպված ժողովրդի համար ընդամենը պետք է կազմակերպված առաջնորդ, իսկ երբ առաջնորդը միշտ առաջնորդվում է իր սեփական քաղաքական շահերով և շահախնդրությամբ, և տեսակով այնպիսին է, որ ցանկացածին կարող է զոհաբերել ընդամենը իր քաղաքական վարկանի շթեկուզ վարկաններով փրկել, ապա մենք միշտ ունենալու ենք ահա այս իրավիճակը։ Այս ամենի արդյունքում պետք է անպայման գտնել նրանք մեղավորներ, և հիմա մենք ինչպես տեսնում ենք, Նիկոլ Փաշինյանը փորձում է նաև իր թիմակիցներին փուրը տալով, իր թիմակիցներից մեղավորներ կարգելով ընդամենը փրկել իր վարկանիշը։ Ես հավաստիացնում եմ, որ այս ամենի մեղավորը հենց այս անձնավորությունն է, և 1100-ից ավել զոհերի համար չկա ընդամենը 1 քրեական գործ նույնիսկ հարուցված, պատկերացրեք 1100 մահ և 0 քրեական գործ։ Ես և այսօր այստեղ հավաքված մեր ընկերները այլընտրանք ՀԿ-ի կողմից հայտարարում ենք, որ պատասխան են տալու բոլոր մեղավորները, բացվելու են բոլոր քրեական գործերը, և ցանկացած մահի համար, ինչպես դուք եք սիրում կրկնել, կոպեկ առ կոպեկ, մենք ասում ենք մահ առ մահ պատասխան եք տալու, որովհետև այս մարած լույսերի
այս հանգած խաղաղ մարդկանց կյանքերի ձեր խղճերի վրա են։ Այժմ ես ցանկանում խոսքը փոխանցել Գարեգին Պետրոսյանին, ով ավելի հանգամանալից և ավելի թվերով կներկայացնի համեմատական պատկերը։